Բարև ձեզ, եթերում նոյան տապան գործակալության լուրերի հունվարի 27-ի թողարկումն է։ Խախտելով ուղիղ 1 տարի տևած լռությունը Հայաստանի նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, ընդառաջելով առավոտ օրաթերթին, մեկնաբանել է Հայոց համազգային շարժման վարչության նախագահ, ազգային ժողովի պատգամավոր Վանո Սիրադեղյանին քրեական պատասխանատվության ենթարկելու և կալանելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդությունը։ Հանրապետության նախկին նախագահի խոսքերով հունվարի 25-ին մենք Անկարատես եղանք մի իրադարձության, որն իր ցինիզմով և վտանգավորությամբ դեռևս նախադեպ չի ունեցել որևէ քաղաքակիրթ երկրի կյանքում։ Լևոն Տեր-Պետրոսյանի գրավոր պատասխանում այնուհետև ասված է. Հանրապետության դատախազը խորհրդարանի բարձր ամբիոնից հանդես եկավ ծանրագույն մեղադրանքով, հիմնված ընդամենը 1 մարդու ցուցմունքների վրա։ Նման դեպք չի արձանագրվել անգամ Վիշինսկու դատական պրակտիկայում։ Եթե մեր իշխանությունները որոշել են խայտարակել Հայաստանը, ապա նրանց կարելի է շնորհավորել, դա միանգամայն հաջողվեց։ Ինչ վերաբերում է խայտարակության գլխավոր դերակատարին, Հանրապետության դատախազին, ապա նա կամ բացարձակ անգրագետ է, կամ էլ հլու կամակատար, երկու դեպքում էլ լուրջ փորձանք հայ ժողովրդի համար, որից պետք է շուտապույտ կերպով ազատվել։ Մերժելով դատախազին և այդպիսով արձանագրելով նրա մասնագիտական անպիտանելիությունը, խորհրդարանը գտնվեց իր բարձրության վրա։ Հերթը ժողովրդին է, որովհետև նման դատախազը մեկ չարակամի վկայությամբ կարող է քրեական գործարուցել ցանկացած քաղաքացու նկատմամբ։ Այդ մարմինը ստեղծվել է հանցագործ ճանապարհով և բնականաբար նրա մոտ պետք է արթնանար ինքնապաշտպանության բնազդը։ Մեր թղթակցի հետ զրույցում այսպես մեկնաբանեց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի Հայոց համազգային շարժման վարչության նախագահ Վանո Սիրադեղյանին կալանավորելու և նրա նկատմամբ քրեական գործ հարուցելու համար ազգային ժողովի ներկայացրած միջնորդության մերժումը սահմանադրական իրավունք միության փոխնախագահ Հայկ Բաբուխանյանը։ Նրա խոսքերով այդ հարցով խորհրդարանական քննարկումներն ու քվեարկությունը մեկ անգամ ևս ապացուցեցին, որ խորհրդարանը քրեականացված մարմին է։ Գլխավոր դատախազի միջնորդությանը Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի բացասական արձագանքի արդիվ սահմանադրական իրավունք միության փոխնախագահը նշեց, որ նա լռում էր, քանի որ հույս ուներ, թե ամեն ինչ սահուն կանցնի իր ու իր շրջապատի համար։ Իսկ երբ փորձ է արվում պատասխանատվության կանչել գործված հացագործությունների համար, բնական է, որ նախկին գվարդիան ու նրա ղեկավարը պետք է դիմադրեն։ Բաբուխանյանն ընդգծեց, որ ինչպես և նախկինում, սահմանադրական իրավունք միությունը պահանջում է խորհրդարանի լուծարումը, առավել ևս վերջին դեպքից հետո։ Մեկնաբանելով Վանո Սիրադեղյանին ձերբակալելու վերաբերյալ Հայաստանի գլխավոր դատախազի միջնորդությունը, Հայկական միջազգային ասամբլեայի նախկին ղեկավար Սերժ Ջիլավյանն ասել է, թե մի օր դա պետք է լիներ և լավ է, որ շատ չուշացավ։ Պատասխանելով այն հարցին, թե ում էր ձեռնը տու Ջիլավյանին ֆիզիկապես վերացնելը, վերջինիս մոտ կանգնած աղբյուրը, որը չի ցանկացել հրապարակել իր անունը, հայտարարել է, որ Ջիլավյանի հալածանքների հետևում կանգնած էր անմիջապես Սիրադեղյանը։ Քանի որ նախկինում լոկ իր գործնական ընդունակություններով ու հարստությամբ աչքի ընկնող Ջիլավյանի իբրև ազգային բարեգործի կերպարը ստեղծել էին Հայաստանի նախկին նախագահն ու ներքին գործերի նախարարը Մոսկվայում իրենց մարտն ունենալու նպատակով, Տեր-Պետրոսյանն ու Սիրադեղյանը հիմքեր ունեին ակնկալելու, որ իրենց ձեռքերի կերտվածքը նաև ձեռնասուն կլինի։ Սակայն երբ Ջիլավյանը մերժեց Մոսկվայի հայ գործարարներից ազգային հարկ գանձելու և անձամբ Սիրադեղյանին փոխանցելու վերջինիս պահանջը, Սիրադեղյանը իբրև թե որոշեց պատժել հանդունգն մեծահարուստին։ Երբ մահապորձը չհաջողվեց, Սիրադեղյանը ըստ այս վարկածի խոստացավ Մոսկվայի հանցագործությունների դեմ պայքարի վարչության աշխատակից փոխգնդապետ Գառնիկ Ոսկանյանին, որ Ջիլավյանի դեմ գործ սարքելու և բանդ նետելու դիմաց նրան կդարձնի Հայաստանի ներքին գործերի փոխնախարար։ Ոսկանյանը ջանասիրաբար կատարեց պատվերը, սակայն երբ եկավ Հայաստան, Սիրադեղյանը, որ արդեն ներքին գործերի նախարար չէր, այլ Երևանի քաղաքապետ, չկատարեց իր խոստումը։ Հայտարարելով, որ բոլոր հանցավորները պետք է բացահայտվեն ու պատժվեն, ազգային դաշինք ժողովրդահայրենասիրական ուժերի միության համակարգող խորհրդի նախագահ Գրիշա Վիրաբյանը միաժամանակ նշել է, որ Վանո Սիրադեղյանին քրեական պատասխանատվության ենթարկելու և կալանավորելու մասին միջնորդության քննարկումը անժամանակ է, կարող է հանգեցնել ժողովրդի մասնատմանը և ինչ-ինչ խաղերի մեջ նրա ներքաշմանը։ Ըստ Վիրաբյանի, դաշինքում միավորված հայ դատ հասարակական քաղաքական կազմակերպությունը, ազգային վերածննդի, հայ աշխատավորների և աշխատանքի կուսակցությունները,
Առաջիկա խորհրդարանական ընտրություններում հանդես են գալու միասնական ճակատով։ Նոր Դաշինքը այդ ընտրություններում կձգտի դաշնակցել Կարեն Դեմիրճյանի և Վազգեն Սարգսյանի հետ, սակայն չի պատրաստվում դառնալ Հայաստանի ժողովրդական կամ հանրապետական կուսակցության կցորդը։ Դաշինքի անդամ կուսակցությունները համախմբել են ազգային սոցիալիզմի գաղափարի շուրջ և իրենց վերջնական նպատակն է ժողովրդին վերադարձնել իրենցից խաբեությամբ խլված իշխանությունը և ազգային հարստությունը։ Հունվարի 27-ին Հայաստանի գիտական հասարակայնությունը նշեց հայտնի հայ լեզվաբան Արարատ Ղարիբյանի 100-ամյակը։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում կայացած հանդիսավոր նիստում Ղարիբյանի գործընկեր գիտնականները և հետևորդները խոսեցին այն վիթխարի ավանդի մասին, որ Ղարիբյանն ունեցել է հայոց լեզվի մեջ որպես մեծ մանկավարժ և մի ամբողջ շարք դասագրքերի և մեթոդական ձեռնարկների հեղինակ, որոնք մի քանի տասնյակ տարիներ օգտագործվել են հայկական դպրոցներում։ Ընդգծվեց Ղարիբյանի դերը նաև Հայաստանի ռուսագետների համար, որոնց գիտնականը համախմբել էր իր շուրջ, նրանց ներարկելով սեր հայոց լեզվի նկատմամբ։ Այսպես նրա ստեղծած ռուս-հայերեն բառարանը երկու անգամ վերահրատարակվել է և շատերի համար մինչ օրս սեղանի գիրք է ծառայում։ Նշվեց նաև Ղարիբյանի ներդրումը հայ բարբառագիտության զարգացման գործում։ Բարբառներից շատերին Ղարիբյանը տիրապետում էր կատարելապես։ Ներկաները ցավով փաստեցին, որ գիտնականի մահը 77 թվականին ծանր հիվանդությունից հետո ընդհատեց Ղարիբյանի աշխատանքը հայ-ռուսերեն բարբառանի վրա և հույս հայտնեցին, որ նրա դուստրը Ջուլիետան բոլոր ջանքերը կգործադրի հոր ժառանգության պահպանման համար։ Այս տարվա մայիսի վերջին հունիսի սկզբին Երևանում կկայանա համաժողով քաղաքակրթությունների երկխոսություն Ռուսաստան, Հայաստան, Իրան խորագրով, նվիրված պատմության, կրոնի և քաղաքականության խնդիրներին։ Համաժողովում ծրագրվում է քննարկել մշակույթների փոխհարաբերությունների, քաղաքական զարգացման, կրոնական հոսանքների պատմության և այլ հարցեր։ Համաժողովի կազմակերպիչներն են Երևանի իրանագիտության Կովկասյան կենտրոնը, Երևանի պետական համալսարանի իրանագիտության ամբիոնը։ Իրանական կողմից ենթադրվում է Իրանի իսլամական հանրապետության արտաքին գործերի նախարարության քաղաքական և ռազմավարական հետազոտությունների կենտրոնի մասնակցությունը։ Համաժողովին կմասնակցեն Ռուսաստանի, Իրանի և Հայաստանի գիտնականներ, հասարակական, քաղաքական և կրոնական գործիչներ։ Կրթության մասին ազգային ժողով ներկայացված օրինագիծը կաշառակերության նորալիք կբարձրացնի, նաև բացասաբար կազդի ուսանողների կրթական մակարդակի վրա։ Այսպիսի գնահատական տվեցին Հայաստանի պետական բուհերի ղեկավարները Հայաստանի ազգային ժողովի կրթության և գիտության մշտական հանձնաժողովում հունվարի 27-ին նշված նախագծի քննարկման ժամանակ։ Երևանի պետական համալսարանի ռեկտոր Ռադիկ Մարտիրոսյանը, ճարտարագիտական համալսարանի ռեկտոր Արիս Բեկլարյանը և Երևանի բժշկական համալսարանի ռեկտոր Վիլեն Հակոբյանը համակարծիք էին, որ թեև օրենքի ներկայիս նախագիծը նախկինի համեմատ բավականին կատարելագործված է, սակայն նրանում ևս կան բացթողումներ և թերություններ, որոնց հետ իրենք մտադիր չեն հաշտվել։ Այսպես, ըստ վերջիններիս, պետական բուհերի ռեկտորների համար անընդունելի են բուհերի ինքնավարության սահմանափակումը, հանրապետությունից դուրս կրթություն ստացած և հայկական հավատարմագրված բուհի դիպլոմ ստանալ ցանկացողների համար էքստերն քննական համակարգի ներմուծումը, պետական և ոչ պետական բուհերի դիպլոմների համահավասարեցումը, պետական բուհերի կրթական ծրագրերի համաձայնեցումը պետական կառավարման մարմինների հետ, ռեկտորների նշանակումը և այլ կետեր։ Նիստում որոշում ընդունվեց ռեկտորների առաջարկները առանձին քննարկել հանձնաժողովում, դրա արդյունքների հիման վրա ձևակերպել հանձնաժողովի վերջնական առաջարկները և դրանք ներկայացնել ազգային ժողովի առաջիկա լիագումար նիստում օրինագծի քննարկումների ժամանակ։ Հունվարի 27-ին Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը որոշում ընդունեց, ըստ որի հեռահաղորդակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը հակասում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ և 8-րդ հոդվածներին։ Միևնույն ժամանակ նկատի առնելով, որ Արմենտելին տրված մենաշնորային իրավունքները օրենքի և Հայաստանի Հանրապետության կառավարության ստանձնած միջազգային պարտավորությունների բնույթ են ստացել, որոնց չկատարումը երկրի համար հղի է որոշակի հետևանքներով, Սահմանադրական դատարանը դիմեց կառավարությանը և ազգային ժողովին միջոցներ ձեռք առնել օրենքը սահմանադրությանը համապատասխանեցնելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ վերոհիշյալ օրենքի 24 հոդվածով սահմանվում է, որ Հայաստանի հանրային համակցված հեռահաղորդակցության ցանցի օրինական սեփականատեր հանդիսացող Armenia Telefon Company Armentel փակբաժնի տիրական ընկերությանը 15 տարի ժամկետով տրված հեռահաղորդակցության և Armentel-ի հեռահաղորդակցության ցանցերով բարձր հաճախության
տեսափոխանցման, այդ թվում մալուխային հեռուստատեսության, ծառայությունների իմացելու բացառիկ իրավունքները հաստատող լիցենզիան ուժի մեջ է հիշյալ օրենքի եւ լիցենզիայի պայմաններին համապատասխան։ Ըստ նույն հոդվացի նշված լիցենզիայով սահմանված իրավունքների գործողությունը պետք է ապահովվի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ, այդ թվում հակամենաշնորհային օրենսդրությամբ։ Հայաստանի լիբերալ դեմոկրատական կուսակցությունը հունվարի 27-ին Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայում կազմակերպել էր հերթական բանավեճը պետական մենաշնորի մասին խորագրը, որին մասնակցում էին նաև հանրապետության հայտնի քաղաքական գործիչները։ Բացելով բանավեճը, Երևանի ֆոնդային բորսային նախագահ Սեդրակ Սեդրակյանն առաջարկեց այս հարցը քննել միայն տնտեսական տեսանկյունից և չխառնել քաղաքականությունը։ Այս առաջարկությանն առարկեց ԱԺՄ խմբակցության անդամ Շավաշ Քոչարյանը, որի կարծիքով չի կարելի բաժանել տնտեսական և քաղաքական համակարգերը, քանի որ եթե այլասերված է քաղաքականությունը, ապա այլասերված է նաև տնտեսությունը, և խոսել տնտեսության բարելավման մասին առանց քաղաքական համակարգի բարելավման անհնար է։ Արդյոք Հայաստանում պետք է պետական մենաշնոր հարցի շուրջ բանավեճի մասնակիցների կարծիքները բաժանվում էին։ Սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը գտնում է, որ մեր հանրապետությունում բեմադրվել է մի վատ պիես Հայաստանի ազատ շուկայի ձևավորումը վերնագրով։ Նրա կարծիքով պետությունը պետք է ակտիվ մասնակցություն ունենա նոր տնտեսական կառույցների ստեղծման գործին, միշտ առաջնորդվելով ազգային շահի տեսանկյունից։ Իսկ Հայաստանի ազգային ժողովի ֆինանսավարկային, բյուջետային և տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արմեն Եղիազարյանի կարծիքով պետությունն անհարկի խառնվում է տնտեսության հարցերին, հովանավորելով այս կամ այն արտադրողին։ Հաջորդ բանավեճը, որի թեման է լինելու նոր ընտրական օրենսգիրքը, նախատեսվում է անցկացնել փետրվարի 5-ին։ Պետական բյուջեի եկամուտների քաղաքականության գծով Հայաստանի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նոր փոխնախարար Գագիկ Արզումանյանի լրագրողների հետ հունվարի 27-ի կայացած հանդիպումը նվիրված էր այս տարվանից Հայաստանում ներդրվելիք եկամտահարկի տարեկան բաշխման նոր կարգի պարզաբանմանը։ Արզումանյանը նշեց, որ եթե նախկինում հարկատուն հարկերը վճարում էր ըստ ամսեամիս ստացված եկամուտների, ապա նոր կարգով ամսական եկամուտները գումարվելու են և հարկի գանձումը կատարվելու է տարեկան հաշվարկի հիման վրա։ Այդ կարգի շնորհիվ փոխնախարարի խոսքերով հարկատուն տարվա սկզբից ավելի քիչ հարկեր է վճարելու, քան տարվա վերջին, և ստանալու է գործի մեջ հավելյալ գումար ներդնելու կամ բանկում պահելու հնարավորություն, ստանալով տոկոսավճարներ։ Նոր կարգը պետությանը պատճառելու է ֆինանսական կորուստներ, որը սակայն կոմպենսացվելու է պետական պարտատոմսերի թողարկմամբ։ Արզումանյանը անդրադարձավ նաև 1999 թվականի հոկտեմբերի 1-ից կիրառվելիք գույքի հաշման և գույքի փոփոխությունների հաշվարկման վրա հիմնված եկամուտների հայտարարագրվելիք վճարումների համակարգին։ Դրամարկղային սարքերի տեղադրման հարցի առնչությամբ փոխնախարարը նշեց, որ դա չի կարող բերել ապրանքների գների 0.3%-ից ավելի թանկացմանը։ Ալկոհոլային խմիչքների արտոնագրման նոր կարգի կապակցությամբ տեղեկացվեց, որ պահանջները շատ խիստ են և դրանց հետևանքով խմիչք արտադրող 558 ֆիզիկական և իրավաբանական անձանցից արտոնագիր կստանան մի քանի տասնյակը, ինչը բավարար է առաջարկի տեսակետից։ Հարավային Կովկասի երկրների տարածաշրջանային համագործակցության ծրագրի համար 47,897 դոլարի 27 դրամաշնորհներ են հատկացված Եվրասիա հիմնադրամի կողմից։ Նախաձեռնության քննարկումը, որին մասնակցել են հիմնադրամից ավելի քան 170 դրամաշնորհ ստացածներ Հայաստանից, Վրաստանից և Ադրբեջանից, կայացավ 98 թվականի հոկտեմբերին Վրաստանում։ Կոնտակտային դրամաշնորհները ներկայացվել են կազմակերպություններին համագործակցության համատեղ նախագծի գաղափարի մանրակրկիտ մշակման համար։ Դրանից հետո տեղի կունենա մրցույթի երկրորդ փուլը, որի ընթացքում վերջնականորեն կորոշվեն տարածաշրջանային նախագծերի մասնակիցները։ Դրամաշնորհները տրվել են հետևյալ ոլորտներում. բիզնեսի զարգացում, օրենքի գերակայություն, օժանդակություն զանգվածային լրատվամիջոցներին, հաղորդակցության էլեկտրոնային միջոցներ, պետական կառավարում, ոչ կառավարական կազմակերպությունների զարգացում։ Տուրիզմի մասին օրենքի ընդունումից հետո միայն կարող ենք ասել, որ Հայաստանում գոյություն ունի քաղաքակիրթ տուրիզմ։ Այսպիսի գարցիկ հայտնելով զբոսաշրջիկության հայկական ընկերակցության նախագահ Արթուր Ոսկանյանը լրագրողների հետ հանդիպման ժամանակ նշեց, որ զբոսաշրջիկության հայկական ընկերակցության նպատակն է Հայաստան աշխարհին ներկայացնել իբրև տուրիզմի երկիր և որ այդ խնդիրը կատարելու համար նախ անհրաժեշտ է միջազգային ճանաչում, ինչը ըստ նրա հնարավոր է միջազգային հայտնի կազմակերպությունների հետ համագործակցելով։
Ոսկանյանի խոսքերով ընկերակցության անդամները ապրիլին մասնակցել են Աթենքում կայացած EuroMed միջազգային տուրիստական կոնգրեսին, իսկ մայիսին Ստամբուլում Black Sea Tourism Cooperation միջազգային կազմակերպության հիմնադիրման։ Իդեպ այս կազմակերպության հիմնադիրների շարքում իթիվս Հունաստանի, Թուրքիայի, Բուլղարիայի, Ալբանիայի, Ռումինիայի, նաև Հայաստանն է։ Ըստ Ոսկանյանի ցանկություն կա այս տարի Black Sea Tourism Cooperation կազմակերպության նիստը անցկացնել Հայաստանում, ինչը հնարավորություն կտա որոշել, թե որքանով է Հայաստանը պատրաստ ընդունել զբոսաշրջիկներին։ Ներկայացնելով զբոսաշրջիկության բնագավառի վիճակագրությունը, Ոսկանյանը նշեց, որ վերջին 4 տարիների ընթացքում Հայաստան ժամանած զբոսաշրջիկների թիվը զգալիորեն ավելացել է։ 95 թվականին մեր հանրապետություն այցելել է 12043, իսկ մինչև 98-ի սեպտեմբերը 26931 զբոսաշրջիկ։ 2001 թվականին նախատեսվում է այդ թիվը հասցնել 150251-ի։ Զբոսաշրջիկության հայկական ընկերակցության նախագահի խոսքերով ավելացել է նաև մեր երկրում զբոսաշրջիկների ծախսած գումարը։ Եթե 97 թվականին մեկ զբոսաշրջիկը Հայաստանում ծախսել է միջինը 72668 դրամ, ապա մինչև 98-ի սեպտեմբերը 81797 դրամ։ Այս թվերի աճը պայմանավորված է, ես այս հարցը հատուկ ճշտել եմ, պայմանավորված է ոչ թե դոլարի կուրսի ուրեմն տատանումով և տուրիստական ծառայությունների թանկացումով, այլ հակառակը սա շատ լավ ուրեմն շատ լավ տեղեկություններ են։ Զբոսաշրջիկը գումար ծախսելու տեղ է գտնում և կարողանում է, հնարավորություն է գտնում այս գումարը թողել մեր երկրում։ Ուրեմն մասնագիտական լեզվով ասած, ծառայությունների սպեկտրի լայնացման հաշվին է այս գումարը աճում։ Փետրվարի սկզբին Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ դատի հանձնախումբը դասախոսությունների երկրորդ ճարտն է կազմակերպելու հայանպաստ լոբիստական աշխատանքների ներկությունների և էության մասին։ Ըստ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ դատի հանձնախմբի ատենապետ Տիգրան Խալիկյանի, հայ դատի նպատակն է պաշտպանել հայոց իրավունքները Միացյալ Նահանգներում, աշխատանք ծավալել մամուլում և կառավարության հետ, ձգտելով փոխել ամերիկյան ժողովրդի գաղափարն այդ հարցում և ճանալ, որ Միացյալ Նահանգները դարձյալ ֆինանսական օգնություն ցույց տա Հայաստանի Հանրապետությանը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Ատենապետը տեղեկացրել է, որ ուսուցողական դասախոսությունների առաջին շարքը կայացել է անցած տարվա հոկտեմբերին, որի արդյունքում պատրաստվել են 40 նոր կադրեր, որոնք արդեն անդամակցել են տեղական հայ դատի հանձնախմբերին։ Խալիկյանը նշել է, որ այս գործը նախկինում էլ է արվել, բայց այժմ ավելի ծավալուն բնույթ է կրում։ Հանդես գալով Իսրայելի համալսարանում Լեռնային Ղարաբաղի հակամարտության և տարածաշրջանային կայունության մասին դասախոսությամբ ադրբեջանցի պրոֆեսոր Մեհդիևը հայտարարել է, որ Ադրբեջանն իր անվտանգությունն ապահովելու նոր շրջանակներ է փնտրում։ Այդ նպատակով մենք դիմում ենք մեր հզոր հարևանին, Թուրքիային, քանի որ Թուրքիան արդեն ռազմական դաշինք է կնքել Իսրայելի հետ, ուստի արժե մտածել այդ դաշինքի մեջ Ադրբեջանին ևս ներգրավելու մասին, ասել է Մեհդիևը։ Ըստ Մեհդիևի, Վրաստանը ևս շահագրգռված է այս առանցքին միանալու։ Ադրբեջանի և Վրաստանի այս շահագրգռությունների հիմքում ընկած է փոքր պետությունների անվտանգության ապահովման ցանկությունը մի կողմից Ռուսաստանից, մյուս կողմից Իրանից, որը ըստ պրոֆեսորի նույնպես աջակցում է Հայաստանին։ Մոտ ժամանակներս Ադրբեջանը չի կարող անդամագրվել ՆԱՏՕ-ին, սակայն ցանկալի է Միացյալ Նահանգների առավել մեծ մասնակցությունը տարածաշրջանում, որպեսզի Ռուսաստանը Կովկասում չկարողանա գործել այնպես, ինչպես իր ոչի նայում, նշել է Մեհդիևը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը հունվարի 27-ին միաձայն քվեարկեց հոգուտ Եվրոպայի խորհրդին Վրաստանի անդամակցության և Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին հանձնարարեց Վրաստանին ընդունել այդ եվրոպական կազմակերպության շարքերը։ Մտքերի փոխանակության ժամանակ նշվել է, որ Վրաստանում միայն 2 հոգի են դեմ արտահայտվել նրա անդամակցությանը Եվրոպայի խորհրդին, երկրի նախկին նախագահի կինը Մանանա Արչվաձե Գամսախուրդյան և Աբխազ առաջնորդ Վլադիսլավ Արդինբան։ Քվեարկության նախորիակին Ռուսաստանը հանել էր այն դիտողությունները, որ մասնավորապես վերաբերում էին Վրաստանի համապատասխանությանը ժողովրդավարական պետության սկզբունքներին և նորմերին։ Ռուսաստանի ներկայացուցիչները նաև առաջարկել էին, որպեսի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը Վրաց և Աբխազ առաջնորդներին
Կոչյանի ակտիվացնել Աբխազիայի կարգավիճակի առնչության բանակցությունները միջազգային հանրակցության կողմից ճանաչված Վրաստանի սահմաններում։ Ադրբեջանը ողջունեց Վրաստանի անդամակցությունը Եվրոպայի խորհրդին։ Ըստ Եվրոպայի խորհրդում ադրբեջանական պատվիրակության ղեկավար, Լոնդոնում ադրբեջանի դեսպան Մահմուդ Մահմեդ Կուլիևի, Բաքուն կողմնակից էր, որպեսզի անդրկովկասյան բոլոր երեք հանրապետությունները միաժամանակ անդամակցեն Եվրոպայի խորհրդին։ Ելնելով Բաքվի և Երևանի հարաբերությունների իրական վիճակից, Ադրբեջանի ղեկավարությունը ըմբռնումով է վերաբերվել այն բանին, որ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ներկայիս նստաշրջանում քվեարկության է դրվել միայն Վրաստանի Եվրոպայի խորհրդի ընդունելության հարցը, ասել է Մահմեդ Կուլիևը։ Ըստ վրացական աղբյուրների, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի նստաշրջանում քննադատությանը ենթարկվել պաշտոնական Երևանի դիրքորոշումը, որը Ստրասբուրգ ժամանած Հայաստանի պատվիրակության կազմում չի ընդգրկել ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայացուցիչների, այդ թվում նաև այնպիսի ազդեցիկ, ինչպիսին հանրապետական կուսակցությունն է։ Ոստիկանության խոշոր ուժեր և Թբիլիսիի հատուկ նշանակության ջոկատը հունվարի 26-ի առավոտից կենտրոնացված են Վրաստանի խորհրդարանի շենքի մոտ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության հատուկ նշանակության Թբիլիսիի ջոկատի հրամանատար Թեմուր Մղեբրիշվիլին հրաժարվել է նշել իր մարտիկների քաղաքի կենտրոնում հայտնվելու պատճառները, նշելով միայն, որ հատուկ նշանակության ջոկատը կատարում է երկրի ներքին գործերի նախարարի հրամանը։ Նախարար Կախա Թարգամաձեի հրամանով հունվարի 24-ից վրացական ամբողջ ոստիկանությունը փոխադրվել է զորանոցային դրության։ Ներքին գործերի նախարարության մամլոցարայության տեղեկատվությամբ դա կապված է Վրաստանում 1999 թվականի սկզբին քրեացին իրավիճակի վատթարացման հետ։ Հունվարի 25-ին առավոտից ամբողջ զուգդիտում փակցված էին Վրաստանի իրավապահ մարմինների կողմից հետախուզվող Վրաստանի պետանվտանգության նախկին ղեկավար Իգոր Գյորգիաձեի պլակատները։ Դրանք հայտնվել են նախագահ Էդուարդ Շևարդնաձեի ծննդյան օրվա արթիվ։ Նշենք, որ վերջին ժամանակներս Գյորգաձեի դիմանկարով և ապագան մերն է մակագրությամբ պլակատներ ավելի ու ավելի հաճախ են հայտնվում Վրաստանի տարբեր շրջաններում։ Տեղի քաղաքական մեկնաբանների կարծիքով Գյորգաձեն արդեն սկսել է 2000 թվականի նախագահական ընտրությունների իր նախընտրական արշավը։ Ըստ Վրաստանի միասնական կոմկուսի առաջնորդ Պանտելեյմոն Գյորգաձեի, իր որդին կարող է համալրել իր կուսակցության ցուցակները, որի անդամ է նա, եթե կոմունիստները հաղթեն այս աշնանը սպասվող խորհրդարանական ընտրություններում։ Այդ դեպքում Գյորգաձեի վրա կտարածվի պատգամավորական անձեռնմխելիության իմունիտետը և նա կկարողանա շարունակել իր ընտրարշավը։ Հունվարի 27-ին Թեքեյան մշակութային կենտրոնում տեղի ունեցավ TVN ռադիո ամսագրի շնորհանդեսը։ Այն հրատարակվելու է Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության և ռադիոյի զարգացման հիմնադրամ հասարակական կազմակերպությունը, Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր, տեղեկատվության և գրահրատարակչության վարչության աջակցությամբ։ Ըստ հեռուստատեսության և ռադիոյի զարգացման հիմնադրամի նախագահ Ալեքսանդր Իսկանդարյանի, հանդեսի ստեղծումը առաջինն է համատեղ անցկացվելիք ծրագրերի շարքում։ Հայաստանի հեռուստարադիոպետկոմի բազմամյա նախագահ Ստեփան Պողոսյանը հանդեսի հրատարակումը բնութագրեց որպես իրադարձություն, քանի որ առաջին անգամ Հայաստանում ստեղծվում է մասնագիտական նման հանդես։ Սա մեզ հավաքում է իրար գլխի, բոլոր հեռուստաընկերություններին, ռադիոներին հավաքում է իրար գլխի, ինքնին արդեն մեզ գործ է։ Ընդհանուր շահերի խնդիր է առաջ գալիս, որ ամսագիրը կարող է ամեն անգամ բարձրացնել այդ շահը, և անգախ հեռուստաընկերությունների վիճակը այսօր շատ խախուտ է հանրապետությունում, և ռադիոների վիճակը, այս ամսագիրը կոորդինացնելով բոլորին կօգնի, որպեսզի և իշխանությունները, և ժողովուրդը, և բիզնեսմենները կարողանան ճիշտ ընկալեն, թե ինչ է իսկապես անգախ հեռուստաընկերությունը։ Իշխանությունների առաջ հեռուստաընկերությունների և ռադիոների խնդիրները բարձրացնելու հնարավորություն ունենա այս ամսագիրը, հավաքական։ Մի բան է, որ առանձին գործում ենք մենք բոլորս, մի այլ բան է, որ հավաքականորեն գործում ենք ամսը։ Պատմական իրողություն եմ համարում, քանի որ նման հրատարակության ծնունդը բոլոր դեպքերում պետք է համարել իրադարձություն մեր երկրի համար, քանի որ պարզապես առաջին անգամ մենք նաություն ենք խոսելու մենք մեր մասին։
այս հեռուստաընկերությունների միավորումը կարևոր նշանակություն կունենա այդ բնագավառի գործնեությունը կանոնակարգելու եւ զարգացնելու համար եւ ենթադրում եմ որ ցանկացած ծնունդ իր մեջ պարունակում է որոշակի հրաշագործություն ես հավարտում եմ հրաշագործություններին եւ ձմեր պապին Եվ համոզված եմ, որ այսօրվա ծնունդը հենց այդ հրաշագործության սկիզբը կլինի այս բնագավառում։ Նշենք, որ ընդհանուր ամբիոն ունենալու գաղափարի շուրջ համախմբվել են մի շարք անկախ հեռուստա և ռադիոընկերություններ, այդ թվում Ար, TV Business, Ամեկ Plus, Մայր Հայրենիք, Ցայք, Հայ Մետեո TV, հեռուստաընկերությունները, Շանթ, Հրազդանի հեռուստաստուդիաները, Միր միջպետական հեռուստարադիոընկերության Հայաստանյան մասնաճյուղը, Լորի Վանաձոր հասարակական հեռուստարադիոընկերությունը, Հայ FM 105.5 մասնավոր եւ երաժշտական տեղեկատվական ռադիոկայանը, Արձագանք մասնավոր ռադիոխմբագրությունը, Ռադիո Բուրգը։ Հայաստանի մշակութային ֆոնդում բացված ցուցահանդեսը այն առանձնահատկությունն ուներ, որ ցուցադրված էին մեկ ընտանիքի անդամների Ռոզա Անտոնյանի եւ նրա դուստրերի Անահիտի եւ Լուսինեի աշխատանքները։ Տիկին Ռոզայի գոբելեններում ու կարպետներում, ինչպես նաև Անահիտի փայտի վրա արված մանրանկարներում գերակշռում էին աստվածաշնչյան թեմաները։ Եվ դա պատահական չէր, քանի որ ցուցահանդեսը նվիրված էր Հայաստանում քրիստոնեության պետական կրոնընդունման 1700-ամյակի։ Ինչպես նշեց Ռոզա Անտոնյանը, իր եւ ավագ դստեր աշխատանքները արդեն մի քանի անգամ ցուցադրվել են։ Իսկ Լուսինեի համար, որը կատարել էր հագուստի մոդելավորում, սա առաջին ցուցահանդեսն է։ Նա նաև հայտնեց, որ ստեղծագործել սկսել է 20 տարի առաջ և գտնում է, որ եթե մարդ ասելիք ունի, ապա կարող է դա անել անկախ տարիքից։ Իդեպ Տիկին Ռոզան նշեց, որ երբեք իր աշխատանքները չի վաճառել և չի վաճառի, քանի որ ցանկանում է, որ դրանք մնան Հայաստանում։ Բարեկամներ, սրանք էին օրվա հիմնական նորությունները։ Գովազդից հետո մեր մեկնաբան Արմեն Ամիրխանյանը ձեզ կներկայացնի մարզաշխարհի նորությունները։ Այնուհետև դուք կծանոթանաք հունվարի 28-ին սպասվող եղանակի տեսությանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով ամենայն բարիք։ Ցտեսություն։ Բարև ձեզ, բարեկամներ։ ԱՊՀ երկրների ֆուտբոլային չեմպիոնների գավաթի խաղարկությունում հանդես գալով վերջին C խմբում եւ նույն երկու մեկ հաշվով պարտության մատնելով տաջիկական Վազորբին եւ ղազախական Ելիմային, Արարատի ցեմենտը դարձավ խմբի հաղթող եւ ընդամենը իրավունք նվաճեց հաջորդ տարվա խաղարկությունում հանդես գալ ուժեղագույների խմբում եւ պայքարել գավաթի համար։ Ֆուտբոլային նորություններից հաղորդենք նաև, որ Ռուսաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Օլեգ Ռոմանցևը հրապարակել է երկրի գլխավոր թիմի ղեկավարության կազմը։ Հավաքականի տնօրեն է նշանակվել նախկինում հայտնի ֆուտբոլիստ ԽՍՀՄ չեմպիոն Արարատի հարձակվող Նազար Պետրոսյանը, որը մեր ֆուտբոլասերների հիշողության մեջ մնացել է ինքնատիպ ու հնարամիտ խարսերով ու անցումներով։ Վեյքանզեի շախմատային գերմրցաշարում այս օրերին տեղի ունեցող նախադեպը թերևս շախմատասերների հիշողության մեջ կարող է արտնացնել 130, 80 և 30 տարվա վաղեմության իրադարձությունները, երբ լեգենդար Մորֆին Կապաբլանկան Ֆիշերը, իսկ այսօր նաև աշխարհի չեմպիոն Գարի Կասպարովը պարզապես ջարդախում են համաշխարհային շախմատային էլիտային։ Կասպարովը հիրավի ինչ-որ տեղ զայրացած աշխարհի շախմատային տնտեսությունում տիրող անհեթեթ իրավիճակից մեկը մյուսի հետևից պարտության է մատնում էքստրա գրոսմայստերներին, որոնք կարծես դատապարտված են օժանդակել նրան թիվ մեկ շախմատիստի գլուխ գործոցներ ստեղծելու պարտականությունում։ Խաղացված 8 տուրից հետո Կասպարովի մրցակիցներից միայն մեկին է հաջողվել կես միավոր խլել նրանից։ Նրան հետապնդող Վիշվանաթան Անանդը նույնպես հաղթում է մրցակիցներին, սակայն շատ ավելի հազվադեպ և զիջում է աշխարհի չեմպիոնին 1-0 միավորով։ Նույն այս օրերին Վեյքանզեյում ընթացող զուգահեռ մրցությունում տոն է տալիս մեր մյուս հայրենակիցը Սմբատ Լպուտյանը, որը խաղացված 7 տուրից հետո 5 միավորով միանգամայն գլխավորում է մրցաշարային առուսակը։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։